Իբրև պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ եմ ուզում պատասխանեք այս հարցին։ Վերջերս ԱԱՀԿ նախկին տնօրենը հարցազրույց էր տվել և ընդհանրապես մեր երկրի անվտանգությունից էր խոսել, իհարկե չակերտներ չբացելով, բայց վտանգված է մեր անվտանգությունը, այսպես չեմ պատասխանի կամ չեմ ասի, այսպես անորոշ էր թողնում հարցեր։ Ընդհանրապես ինչ փուլում ենք գտնվում, որքանով է մեր անվտանգությունը այսպես բազմիցս, եւ որ հրաժարականից հետո պարոն Վանեցյանը սկսեց շատ ինչ-որ հակասական ելույթներ ունենալ, ես ընդամենը հիշեցրեցի, որ նման կառույցների ղեկավարները որպես կանոն աննկատ են հեռանում, եւ որովհետեւ իրենք իրենց պաշտոնավորման ընթացքում առնչվում են միայն գաղտնիության հետ, առեղծվածներ որևէ մեկ իրավունք չունի ստեղծի, որովհետեւ այդ դա այն պաշտոնն է, որ նույնիսկ չպատասխանելով ինքը երկրի անվտանգությանը վնասում է, երբ որ ասում է ես չեմ պատասխանի, բայց հարցը տրվում է, հենց հարցը տվողը տալիս է, որպեսզի ստեղծեն կասկածամտություն, կասկածի մթնոլորտ, եւ արժեր որ պարոն Վանեցյանը գիտակցեր, թե ինքը ինչպիսի կարևոր պաշտոն է զբաղեցրել, եւ ես չեմ հիշում, որ մեր երկրի նման որևէ պաշտոնի այդ պաշտոնը զբաղեցնող որևէ մեկը իր պաշտոնավարումը թողելուց հետո այսքան քաղաքական ակտիվ անցուդարձի մեջ հայտնվել։ Այլ առաջինի հետ է լուսանկար հրապարակում։ Նարկեմ Կիլիկիո կաթողիկոսի հետ ինչ լուսանկար է հրապարակել։ Ամենաեականը, որ նման պաշտոններ զբաղեցնող անձնավորությունը պետք է այնուամենայնիվ գիտակցի, որ ինքը նույնիսկ պաշտոնը թողելուց հետո էլ հանդիսանում է անվտանգության համակարգի պաշտպան, եթե դա չգիտակցել, դա շատ վատ հետևանքներ կարող է ունենալ։